Բողջուն ձեզ սիրելի հերոստադիտողներ։ Շարունակում է ճշմարիտ ճանապարհ հերոստա հաղորդումը։ Այսօր մենք գտնում ենք հինաց շրջանում։ Սուրբ Արություն տոնից հետո կամի մեծ շրջան, որ տևում է 50 օր եւ գոչում է հինաց շրջան։ Հինաց շրջանն ելինչպես բաղդ շրջանը ունի իր quirakinerը։ Եվ ամեն Կիրակի ունի իր անունը։ Սկսվում է նոր Կիրակի կամ կրկնազատիկ, այնուհետև կանաչ Կիրակի կամ աշխարհամատրան, այնուհետև գա ամբարձման տոն, խաչի երևման տոն, հետո գալիս է մեր սիրելի հոգեգալստյան տոնը։ Եվ այս ամբողջ շրջանը մենք անվանում ենք հինանջ շրջան։ Այսօր մենք պիտի խոսենք առաջին Կիրակիի մասին, որը Սուրբ հարության տոնից հետո առաջին Կիրակին է եւ կոչվում է նոր Կիրակի կամ գրկնազատիկ։ Ինչու է այս անունը ստացել այս Կիրակին։ Երբ Քրիստոս հարություն առավ, նա մազմիցս երևած հիրաշակերտներին սակայն երբ առաջին անգամ եկավ վերնատուն եւ փակ դռներով մտավ 아راكիալների մոտ 아راكիալների հետ չկար Թոմաս Աراكիալը նա բացակայում էր երբ նա եկավ եւ աշակերտները պատմեցին որ դերը հարություն է առել քրիստոս հարություն է առել նա չհավատաց Եվ կասկածելով, ասաց՝ «մինչև մատս չտանեմ եւ չխգրեմ նրա կողը, ես չեմ հավատա»։ Մինչև չտեսնեմ նրա зерքերի վրա մեխերի տեղը, ես չեմ հավատա։ Եվ հաջորդ կիրակի հենց հաջորդ օրը նա եկավ վերնատուն։ Կրկին փակդռներով մտավ։ Եվ այդտեղ է նաեւ Թոմասը։ Եվ կանչեց Թոմասին ու ասաց՝ «բեր зерքդ»։ Եվ մծրու իմ կորա եւ տես իմ зерքերը մեխերի տեղերը թերահավատ մի եղիր այլ հավատացիալ ահա այս նոր գիրაკին է որ մենք պիտի տոնենք գրկնազատիկը որովհետեւ Թոմաս Առաքյալը հաստատվեց հավատքի մեջ որովհետեւ նա ծնկի եկավ եւ ասաց դերիմ եւ աստվածիմ ահա Թոմասի խոսքերը Այս kirakին մեզ գալիս է շատ բան ուսուցանելու որ մենք հրաշքների յետևից չպիտի ընկնենք չպիտի սպասենք որ հրաշքը լինի նոր հավատանք չպիտի տեսնենք նոր հավատանք այլ պիտի հավատանք թերահավատ չլինենք որเปզի մեր կյանքում բազմաթիվ հրաշքներ տեղի ունենան մեր ամբողջ կյանքը որ Քրիստոսը տվեց մեզ Աստված մեզ շնորհեց դա մի հրաշք է որ մենք ապրում ենք։ Եվ մեր կյանքում լինում են պահեր, երբ մենք սկսում ենք կասկածել։ Եվ ասում ենք՝ միչեվ չտեսնեմ, չեմ հավատա։ Բայց Աստված լինելով ամենատես քնում է մեր սրտերը եւ ամեն պահի կարող է մեզ ապացուցել, կարող է մեզ հաստատել ճշմարտությունները։ Եվ մենք պիտի պատրաստ լինենք ամեն բանի ասելու Տերին եւ Աստվացին։ Իհարկե, այս կիրակին իր կանոնով, իր խորհրդով մեզ Գալիս է շատ բան ուսուցանելու։ Գալիս է մեզ կրկին հաստատելու մեր հավատքի մեջ։ Արաքյալները հավակվեցին Քրիստոս եկավ փակ դռներով մտավ իրենց մեջ աղոթում էին եւ այդ պահին եկավ։ Մենք էլ այսօր երբ որ հավակում ենք եկ եկեղեցում պետք է գիտակցենք որ Քրիստոս գալիս է։ Քրիստոս ներկա է այդ պահին։ Այդ պահին մեր աղոթքի մեջ է, այդ պահին մեր ներսում է։ Եվ մենք պիտի կարողանանք տեսնել նրան։ Քրիստոս երբ հարություն առավ, նա կարծես տարբեր մարդկանց դեմքերով իհայտ եկավ աշակերտներին ներկայացավ նրանց որովհետև նա հաստատեց որ ամեն մարդ ու մեջ էլ ես կամ դրա համար աշակերտները սկզբից չճանաչեցին նրան դրա համար նրանք երկմտեցին դրա համար նրանք վախեցան բայց հետո կամած կամած սկսեցին հավատալ որ քրիստոսն է որ Տերն է որ հարություն է առել Եվ այս նրանց մեծ ուրախություն ապահ케եց։ Եվ Քրիստոս այդ օրերին հաստատեց իր տարբեր կերպարանքներով հայտնվելով, որ ինքը բոլորի մեջ է, որ ինքը մեր դիմացի մարդու մեջ է։ Եվ մենք մեր դիմացի մարդուն տեսնելով նրա մեջ պիտի տեսնենք Աստծուն։ Նրա մեջ պիտի տեսնենք Աստծո կերպարը։ Եվ Դրա համար պիտի դիմացինին կարողանանք սիրել, հարգել, ինչպես պիտի սիրենք Աստծուն։ Գրկնազատիկի օրը մեզ գրկին հիշեցնում է Քրիստոսի հառությունը։ Գրկին հիշեցնում է, որ նույն Քրիստոսն է, որ կողը բացված, ձերքերի վրա մեխերի տեղը նույն ինքն է, նույն Աստծովորդին, որ խաչվեց, թաղվեց, և երրորդ օրը հարություն առավ։ Եվ այս օրը գալισε մեզ հիշեցնելու կրկին մեկ շաբաթ անց հարությունից գալισε մեզ կրկին հիշեցնելու հարության մասին։ Հարություն, որ կյանք է տալիս մարդուն, որովհետև Քրիստոս ասում է՝ ես եմ հարություն եւ կյանք։ Եվ ահա, այս կյանքն է, որ հարության միջոցով մեզ ուժ է տալիս մեզ զորացնում է այս հարությունն է որ մեզ հույս է տալիս հավիտենական կյանքի ասում է մահվամբ զմախ գոխյաց եւ հարությամբ յյուրով մեզ սկյանս պարգեւյաց նա իր մահով հաղթեց մահը եւ իր հարությամբ մեզ կյանք պարգեւեց այս կրկնազատկի օրը նոր կիրակի օրը մեծ ավետարանը գալիս է գրքին հիշեցնելու Քրիստոսի մասին որ մենք պիտի հավատանք եւ երբեք Թոմաս արաքյալիպես չկասկածենք այլ հավատանք ամբողջ հոգով հավատանք ամբողջ մտքով որ ահա Քրիստոսն է այսօր կանգնած եւ նա տեսնում է մեր ամեն Միքայելը եւ նա լսում է ամեն մեկի ձայնը Եվ իհարկե бити կարողանանք իսրտե ծնկի գալ եւ աղոթել եւ ասել Տերիմ եւ աստվածի այս նոր կիրակի օրը իրոք հավատացial իղբայրներ եւ քույրեր այս կերկնազատքի գեղեցիկ օրը ղարնանային օրը ես կրկին հravirum եմ բոլորիդ Սուրբ Եվանգելիապատարակի մասնակցեք պատարակներին հաղորդվեք Քրիստոսի Սուրբ Մարմնի եւ Արյան Հաղորդեք եւ մասնակից եղեք այն սուրբ խորհրդին, որը հենց առաքյալները սկզբից կատարեցին Վերնատանը։ Հենց Քրիստոս ինքը տվեց պատարագի խորհուրդը։ Եվ մասնակից լինելով այդ պատարագի խորհրդին, մենք մասնակից ենք լինում Քրիստոսի դնորելությանը։ Եվ դառնում ենք նրա ճարչարակից եւ հույս ունենք, որ նրա հետ պիտի նաեւ հարություն առնենք։ Թող այս ելքնազատիկի գեղեցիկ օրվա օրնությունն է լինի մեր ամբողջ Արցախի վրա, մեր աշխարի վրա։ Մենք զատիկը տոնում ենք մեծ հանդիսությամբ, մեծ տոնակատարությամբ, բայց կարծես նույն օրը մոռանում ենք Քրիստոսի հառությանը մասին։ Այսօրը գալիս է մեզ գրկին հիշեցնելու, որ մենք այս Կիրակի երբ պիտի տոնենք որովհետեւ այս គիրակիները հենց մեզ համար է, ժողովրդի համար է, բոլորիս համար է, որเปզի մենք երբեք չմොරանանք Քրիստոսի հառության մասին ու պատրաստ լինենք միշտ աղոթելու, որเปզի հառության Քրիստոս երբեք չհեռանա մեզանից, այլ լինի միշտ մեր կողքին, լինի մեզ հետ եւ մեր ամեն մի գործը սկսելուց կարողանանք դիմել նրան, դիմել նրան օրտության եւ բարգության համար Թողաստուցոսերը, խաղաղությունը եւ նոր Կիրակի այս գեղեցիկ օրվա մեծ օրհնությունը լինի մեր Արցախի վրա, մեր բանակի վրա եւ մեր ժողովրդի վրա։ Ամեն։